Մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը. Հայաստանի Հանրապետության ֆինանսաբանկային համակարգը, ինչպես 2020 թվականի պատերազմից առաջ, այնպես էլ դրանից հետո պահպանել է ներկայացվածությունը Լեռնային Ղարաբաղում, նպաստելով Լեռնային Ղարաբաղում տնտեսության բնականոն գործունեությանը. Դրան նպաստել են Լեռնային Ղարաբաղի կառավարությունը, Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությունը և կենտրոնական բանկի կարգավորումները։ Մասնավորապես 2020 թվականից կառավարության կողմից Լեռնային Ղարաբաղին աջակցությունը թույլ է տվել սպասարկել Հայաստանի Հանրապետության ֆինանսաբանկային համակարգի հանդեպ մեծ պարտավորությունները, որոնց մի մասը ձևավորվել էր նաև պատերազմի հետևանքով։ Լեռնային Ղարաբաղի կառավարության և նրա հիմնադրամների կողմից թողարկված պարտատոմսերը կենտրոնական բանկի կարգավորումներով մշտապես հավասարեցված են եղել պետական պարտատոմսերին։ Դրանց ծավալը կազմել է շուրջ 273 միլիարդ դրամ։ Արտաքին աուդիտ իրականացնող ընկերությունները դիտարկել են Լեռնային Ղարաբաղի կառավարության կողմից թողարկված պարտատոմսերը Հայաստանի Հանրապետության կառավարության նկատմամբ պահանջների միևնույն մոտեցումներով։ Լեռնային Ղարաբաղի կառավարության և վերջինիս կողմից ստեղծված հիմնադրամների Լեռնային Ղարաբաղի իրավաբանական և ֆիզիկական անձանց վերակառուցման ենթակա պարտավորությունները Հայաստանի Հանրապետության ֆինանսաբանկային համակարգի հանդեպ 2023 թվականի դեկտեմբերի 22-29-ի դրությամբ կկազմեն շուրջ 315 միլիարդ դրամ, որոնց գերակշիռ մասի սպասարկումը Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակով պայմանավորված անհնար է դարձել։ Նշվածն առաջ է բերում մի շարք բացասական ռիսկեր, մասնավորապես Հայաստանի Հանրապետության ֆինանսաբանկային համակարգի կապիտալի էական կորուստներ և ֆինանսական կայունության խաթարում, ֆինանսական ցուցանիշների և բանկերի վարկանիշների էական վատթարացում, ֆինանսական ցուցանիշների վատթարացման արդյունքում վարկավորման տեմպերի անկում և հետևաբար տնտեսական ակտիվության նվազում, Լեռնային Ղարաբաղի բնակչության առանձին խմբերի վարկունակության էական վատթարացում ստեղծված սոցիալական ծանր պայմաններում։ Նախագծով նախատեսվում է նշված շուրջ 315 միլիարդ դրամ պարտավորությունների վերջնական չափը վերակառուցել Հայաստանի Հանրապետության կառավարության և ֆինանսական կազմակերպությունների միջև համապատասխանաբար 70 և 30 համամասնությամբ։ Ընդ որում, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից պարտավորությունների ստանձնվող 70%-ի չափի մասով կառավարությունը կթողարկի պետական գանձապետական պարտատոմսեր, ձեռք բերելով վերակառուցվող ամբողջ պարտավորության նկատմամբ պահանջի իրավունքը։ Ընդ որում, նախագծով առաջարկում է թույլատրել Հայաստանի Հանրապետության կառավարությանը թողարկել գանձապետական պարտատոմսեր առավելագույնը մինչև 225 միլիարդ դրամ անվանական արժեքով։ Արդյունքում ակնկալվում է էապես մեղմել Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգում առաջացած ռիսկերը և դրանցից բխող տնտեսության համար ստեղծվող ռիսկերը, որը թույլ կտա պահպանել տնտեսության կայուն զարգացման համար կարևոր նշանակություն ունեցող ֆինանսական կայունությունը։ Բացի այդ, ակնկալվում է վերականգնել Լեռնային Ղարաբաղի բնակչության առանձին խմբերի վարկունակությանը և հնարավորություն ընձեռնել հետագայում իրենց գործունեությունը ծավալելիս ֆինանսական համակարգի հետ հարաբերություններում խոչընդոտների չհանդիպել։ Միաժամանակ առաջարկում է սահմանել այնպիսի կարգավորումներ, որոնց արդյունքում վերոնշյալ գործարքը հարկային հետևանքներ չի առաջացնի Հայաստանի Հանրապետության ֆինանսական կազմակերպությունների համար։ Հաշվի առնելով ներկայացվածը առաջարկում եմ կողմ քվեարկել օրենքի նախագծին։ Շնորհակալություն։